Ժամանակի դատարկ ափը, երկու ձայն։ Արցախյան հերոսամարտի ազատամարտիկներին խոնարհումով։ Հեղինակ Վարդան Մխիթարյան։ Վարդ ապեր։ Մուտք։ Զանգ։ Օհ, տարիներ տագնապների, մահասարսուռ աղաղակ, կանչ արիւնի չլսուած, խուլ արձագանգ։ Ձայն խեղճի արհամարհուած եւ մեր ճամբան անաւարտ։ Ե՞րբ դարձանք մենք լոկ կրողներ պարտքով լոյսի եւ անշուք պատ, ճաքած անյոյս, անյոյս, աւաղ։ Կը գտնուի՞ արդեօք նա, ով իր ոգին արիւնը տաք մեր հաւատին շաղախի, զոհի իրեն լցնի ճաքը վերադարձով Արարատ։ Ժամանակի դատարկ ափ, սողացող ստուեր անանուն, կը գայ, կը գայ ակնթարթը, եւ իմ հոգին արդէն խաղաղ կը խոնարհուինք իր առջեւ եւ կը կնքի պայմանագիր մայր բնութեան ինձ հետ նաեւ։ Քայլել օրուն տարագիր, նրա աղբից մաքրուելով, եւ պահը գայ մեր բաժանման, եւ նա թողնի երկիրը մեր, թողնի միայն կաւը փոշին, տանի իր հետ հայացք արեւ, թողնի միայն մարմին կաշին եւ չերգուած մի մեղեդին, որ կը երգեմ սրտով ազնիւ, երբ ինձ առնի դատարկ ափ ժամանակի, որ չունի ստուեր։ Եւ երգ է դա դեռ չերգուած, հնչիւն, հնչիւն միայն, ծիրանափող եւ ճանապարհ, որ շատ գիտի եւ ինձ գտած, ժամանակը, որ ստուեր չունի, չունի եւ մուտք այդ երգի մէջ, ես եմ այնտեղ, ումը քնքի, ցաւը մեր հին ողբով անվերջ, այն կը տանեմ ես գնալիս, որ երգում այդ մնայ արեւ եւ ձեզ սպասող հոգու անդորր, կապտաթաւշեայ լուռ երեկոյ, ձեզ կարօտած աչքերը ձեր։ Դուք չտխրէք ինձ յիշելիս, այլ կարդացէք ձեռքերը տաք եւ հոլովէք մտքերն արեան եւ պատերին գրեցէք կեանք, բայց անսխալ գնահատական։ Մանուկները թող այն ձեզ տան, սողացող ստուեր անանուն, մահ են ասում, փախուստ չկայ, չեմ էլ փախչում, ուրախանում, թէկուզ եւ ուշ, բայց դէ գտայ լոյս, լոյսը օրուան։ Սիրելիներ, ապրէք երկար, չնեղացնէք դուք ձեր հոգուն, հաշտուէք ձեզ հետ եւ չլուաք պղտոր ջրում լոյսն արեւի եւ արահետ, երկրորդ կեանքում այն պէտք կը գայ, ինչպէս հիմա Քրիստոս արեւ աչքերին մեր բացակայ։ Ի՞նչ է ուր հոգու կարօտ, նահանջ օրիդ սիրելիս, ասա ինչպէս ինձ հաւատամ, երբ ստում են ամենուր, ստում նոյնիսկ յիշելիս։ Ժամանակն է մեր որդին, թէ մենք նրա անառակ։ Երբ կդառնաս դու քո գերին, դատարկ մարդուց եւ արեւից, քաղաքակիրթ աղբով բայց լի, ունայնութեան հսկայ պատին, թարմ մի շերտ գորշ գոյներից, մահն է դա, իզմ մեր օտար, կախ քաղաքակիրթ կախիչից, թշնամուց է, բայց բարերար։ Երբ կդառնաս դրօշակակիր, գաղափարի պայծառ եւ լոյս, հեղինակի հոգին հանիր քո հարցերով իր անցեալից, եւ հայացքում այդժամ կարդա դատավճիռդ։ Դուրս կեանքից վէրքով արեան, վախով անզգայ եւ խլացած կեանքի ձայնին։ Ժամանակն է մեր որդին, թէ մենք նրա անառակ։ Երբ աճուրդում վաճառեցին հոգին սնող ամէն անուրջ, մեզ թողեցին լոկ պտտվել առանցքի շուրջ եւ պատիւ տալ մեծն ստին։ Վճարեցին, մենք լռեցինք, շահը կեանքն էր մեր եղբայր, տաք անսահման, կարծես երազ մանկական, մնաց, մնաց անցյալում, իսկ ներկայում մի ուրվական և անպտուղ և ուրացական, ու հիմա էլ պարզած ձեռքով սպասում կտոր փշրանքի աշխարհին տեր քեռիների արյունահամ սեղանից։ Երբ կուլ կտանք պատառն համեղ, գուցե զգանք համն արյան, որ հոսում է մեր վերքերից, ազնվություն, պատիվ, խիղճ։ Ժամանակն է մեր որդին, թե մենք ենք նրա անառակը։ Երբ աճուրդում չեն վաճառի հոգին սնող ամենանուրջ, մենք վազելով կգանք առաջ, կպահանջենք զարմացած, մնացե՞լ է պատիվ խղճից, ազնվության արյունից, դուք վաճառեք, մենք ճարենք, ակունքներում անհայտի դեռ մնացած անմեղություն, հիվանդ շրջան և գաղտնիք։ Դժոխք է սա, մոլուցք մարդու, սովորեցինք վաճառել մեզ, չտեսնելով հեգնանք, մահը, քմծիծաղը վճարելիս, արյունը մեր, պարտքով մեզ, կյանքը վարձով, գոյատևման անվճար մեզ, լույսը վարձով, մեզ ուրվական գիշերում թղթադրամով մարդացած։ Երբ կդառնաս մաշված թիկնոց և մոռացված պահարանում, քո իղձերի ոգին արթուն ուսերիդ թող դառնա տաքուր։ Ջնջիր դու քեզ հենց այդ օրից, թաղիր դու քեզ երեկվա մեջ, որ առավոտն աստվածատուր լցվի հոգիդ լուսավոր էջ։ Երբ կդառնաս քարե բեկոր, հազարամյա տաճարի հին, անջնջելի հոգու անդորր, պարգևիր դու անցորդներին։ Լույս ճառագմամբ անցյալիդ վեհ, անդրադարձվող քո հայացքով, անունն իրենց որուն կարդան և գումարեն գարուն օրվան։ Ժամանակն է մեր որդին, թե մենք նրա անառակ։ Ասա, ինչպես ինձ հավատամ, երբ ստում են ամենուր, ինձ օրվա հետ հաշտեցրու, ժամ երկար, բաց և թափուր, րոպե խրված ուղեղիս մեջ։ Շղթայապատ չկա փախուստ, վայրկյաններն էլ անընդմեջ բերում անվերջին կորուստ, ժամանակը սանձիր հիմա, հենց այս էջում։ Սփոփիր նրան, սիրելիս, հաշտեցրու անսահմանը և օրվա հետ նաև ինձ, սփոփիր նրան, սիրելիս։ Եվ ես կդառնամ ակնթարթը հաշտ մայթերի և ինձ հետ։ Լավ է, որ կա այդ պահը գեթ, նախերգանքը մեծ անդորրի, երբ լռությունն իր աչքերը փակի վայրկյանը գրված, ես կպոկեմ դիմակն օրվա և կհաշտվեմ համոզված, որ րոպեն էլ խաղաղված ուղեղիս մեջ շղթայակապ կմեկնի ինձ ձեռքերն իր, որից, որից չկա փախուստ։ Ի՞նչ է հուշը, հոգու կարոտ, նահանջ օրից, սիրելիս, հաշտեցրու ինձ, հաշտեցրու գույների հետ օրում ճախրող, որ կոչվում է երաժշտություն։ Երբ կդառնաս գիշերանանց, աչքիդ առջև սայթաքումներ, բաժակն օղու իսկույն դիրցած, հարբած սրտի աղաղակներ մայթի լեզվով համեմված, չեն բուժի քեզ, խենթի երազ, չնահանջող ալիք կյանքի անսիրտ ջղերդ կապիր։ Երբ կդառնաս թափառական, անտեր հայացք որոնող, հենվիր պատին մանկության, որ քո մեջից հորդատանող, դեպի արևելք արյուն ավիշ, ազնվացիր րոպեին այդ, չստես քեզ, դառնաս ուրիշ, անգույն անստվեր, Աստծուն անհայտ։ Ժամանակն է մեր որդին, թե մենք նրա անառակ։ Հարց, հարց է, սիրելիս, դու ինձ օգնիր, կյանքիս հետ ինձ հաշտեցրու, նաև այսօր այնպես արա, որ այդ կյանքին հավատամ։ Ինձ, ինչպես ինձ հավատամ, երբ ստում են ամենուր, աղմկում են երգ-ոռնոցով և նահանջում քայլով առաջ, և ամենուր գոռում սերեր, սիրտ իրենցից հեռու վանած, խաղաղում են կրակներով և արտագրում անարգել հոգեզմայլ շարականներ, հեղինակը սուտ արքաներ, և անպատված երգ-երգհոցը արյուն ծորում մեղեդու տեղ, դարձ է ուզում ծնունդ իր, որ տարածվի սքանչափայլ Անահիտի կրծքերով նուռ, ես էլ հռփեմ քո լույս գրկում սեր կրծքերիդ երաժշտությամբ։ Երբ կդառնաս քանդված գիշեր, մեր երգը հին դու մրմնջա, որ ծնել է փող ծիրանին աչքերը մեր և լույս ճամփա, որ ծնել է հին մեղեդին, որում մենք կանք, մանուկ արև, որում մենք կանք, արև Քրիստոս, որում մենք կանք, Քրիստոս անձրև։ Ժամանակի դատարկ ափ, մենք ենք այնտեղ անբովանդակ, մենք ենք այնտեղ նաև անհապ, մեզ, մեզ հետ դու հաշտեցրու, և լույս ծեքին երբ արթնանամ, հաշտ հոգուս հետ ժամանակի րոպե վայրկյան, ես կկանչեմ իմ խենթությամբ, սրտերին մեր գիժ խելագարդ, տրվել, տրվել ակնթրթին, հրդեհաբույր վսեմ այրում, գժվել, գժվել ակնթրթում, որում չեն ստել սրբերն անգամ։ Դեռ չի մարել լույսը կյանքի և մանկական ժպիտ ծիծաղ։ Երբ նվիրեն երգեր գարնան ու անթախիծ ալիքներ, դու չես գրկի նվիրողին, անմնացորդ տրվես նրան, այլ կթռչես դեպի գարուն ու անթախիծ ալիքներ, ուր սիրտը քո սիրով մաքուր կշշնջա. «Սա է հենց սեր»։ Հրաժեշտ։ Օ՜, տարերքներ աներևույթ, հայ էության ազատատենչ, ինձ էլ գցեք դուք համու մեջ, լինեմ արձակ ինչպես կապույտ, լցվածի մեջ առավոտներ, դեռ չպղծված մարդով անկիրթ։ Մեծ եմ ինձնից, ես հազարամեկներ, և իմ էության խորանն եմ փնտրում, երանելի գահը ներաշխարհի մեր, ազնան ջինսի ծռությամբ պեղում, թաքցրած մեզնից հնագույն շերտեր, և տարերքներում բաց նյարդերով, նաև թաղանթով անտեսանելի, երկինք վերծանող ոգու ընթերցմամբ, ինձ էլ գցեք համու բերան, ինձ էլ գցեք, որ բոցավառ իմ հավատով, որը լցնեմ ճշմարտությամբ, որը չի լուծվում ոռոգման ջրում, բուրում ստելով գրքերի արնոտ, չի ընկճվում մահվան դեմ անգամ, որը չի լուծվում ոռոգման ջրում, սնուցի հորինածո դժոխք և դրախտ, որ լցնեմ հիշողությամբ, որի անունը մեր Հայկ, Արփի, Արամ, սովորենք կարդալ։ Օ՜, տարերքներ աներևույթ, հայ էություն մեզ կրող, ցանկանում եմ, չեմ թաքցնում, մտնել քո մեջ, զգալ ջերմը մեր ավյունի, ճանապարհում արագացող, թեկուզ դժվար, փշոտ և չար, ծանր եմ, ծանր եմ, եղբայր, բայց անկարող ընդդեմ ձայնի, ընդդեմ կանչի, երգի, սրտի, ճանապարհում արագացող, վերադարձող Արարատ։ Ոնց անվանես, կարևոր չէ։ Եկեղեցի, մատուռ, մեհյան, բոլորն էլ ոգու տաճար, երբ շնչում ես քո էությամբ, գրկում, սիրում ինչպես հայ, բայց երկնքին, բաց աշխարհին, հնչյունով քո սիրտ գերող, աչքերով քո տիեզերք հայելված, քայլով խորան չվճարված, և երեկո, որ գալիս է, խաղ իջնում ուսերին, ու հայացքը սիրած կնոջ հուշում կյանքին՝ տարածվիր, շռայլիր քեզ, գարուն մտիր, անմնացորդ խենթությամբ, դա հայացքն է սիրած կնոջ, որ հուշում է ապրել երկար։ Կարդացին Հայկազ Քոթանջյանը և Հարություն Նասիլյանը։